Այսօր հոկտեմբերի 8-ն էր, որ դիրքային մարտերի ժամանակ գլխի ծանր վիրավորում ստացավ Սուրենը։ Որ վիրավորվել եմ, չեմ ազգացել, որ մի վիրավորվել եմ ու մի մոտ մի 2 րոպե հետո ազգացել եմ մթագնություն, բոլոր գիտակցությունը ստերս ա ըղել, պրոստո աշխերես չեր տեսնում, ծախ ործկից չեր աշխատում, ընդհանուր առմամբ ա ծախ ձեռից չեր աշխատում։ Երեկ կապ մի նամյոթ առաջին անգամ մոտ մի 3-4 մետր հեռավորության վրա։ Վիրավորումից հետո նրան տեղափոխել են Ստեփանակերտի Հիվանդանոց՝ վիրահատել, ապա տեղափոխել Հայաստանի Հիվանդանոցներից մեկը։ Ամսի 15-ից հետո աշկերտ զբացելուց հետո ես ենեմ որ Ձերքիս պիտակավորածა ելել իմ իմամումս, բայց աշգաննումս իբրև ուրիշ։ Միջով ամսի 23-ը ապարկել եմ Աստիկ Հիվանդանոցում ինչպե՞ս դուրս չգրեին, պարզապես տեսնելով վիրավորների վիճակը, որովհետև ամեն օր ունիք անքան վիրավորայիններ ու անքան զոհեր ունեմ, որտեղ չկա։ Իրոք տեղ չկա, ասենք դաժե করিդորներում տեղ չկա մոտիկացելին բժշկից, խնդրել, ասենեմ խնդրում եմ ինձ դուրս գրեք, իմ օկնությունը ես կծուսաբերեմ ցանկ պայմաններում, որովհետև պետք է ունեմ, որ ավելի ճանը վիճակում զինվորները գալիս են թարմացնել վիրավոր Իջե օպերացիաններ արবি վերջ մարտ կանց՝ տեղը պետք է որ պարկին։ Թեև բժիշկները խորհուրդ չտվեցին շուտ դուրս գրվել։ Այդու ամենայնիվ նա ապենդիցիտ էրը։ Ավելի ցաներ վիրավորների համար տեղ ազատելու նպատակով։ Հիվանդանոցից հետո սկսվեցին նրա դժվարությունները։ Պատերազմի ժամանակ ով վիրավորվելա, պիտի տանեն Մուրացանի, Չերես Մուրացանի հոսպիտալ, իդի ամբողջ թղթաբանությունը ցարքես։ Մոտիկացել եմ Մուրացանի հոսպիտալ, Մուրացանի հոսպիտալում ինձ չին ունտնել պաճառաբանելով որ դու միա թուղթ որ դու այս պատերազմի վիրավոր ես, ասենք մասնակից ես, ասում բա որդ ես իստամ էլի, բա ասում բա ես որդ եմ վիրավոր, կարող ասում մերտանստացի է, ինձ աթորից ընկել եմ գլխիցս վիրավորվել։ Դե ասում ամենք դա մեր համար ասում բան չէ էլի, հիմք չի, ասում դե որ ձեր համար հիմք չի, գլուխս են բացում, ասում գլուխս էլ չի, հիմք, ասում հայ է, մենք Ձեզ հասկանում ենք, բայց օրինքը սենց է։ Օրենք օրենք բայց Սուրենը վիրավոր էր վիրատության կարիք ուներ կարերը գլխին ջղածակված ընկավ փողոցից փողոց գլուխը ասենք ամենուր ես տոնային տոնից Երևանում is very going to be one downlots բինտավորում ասենք վերևից անուն նորից գալիս ու ես այդ ձևի գնացել եմ պաշտպանության նախարություն նույն բանին քննում ասում ասում է տվեք թուղթ որ դուք այս պատերազմի մասնակից եք Հայաների պաշտպանությանը մասնակցելու տեղեկանք ձեր կերելն էլ մի ուրիշ դժվարություն է։ Մոտ ամսու կես անց ստացավ այդ տեղեկանքը ու ինչեւ այսօր սпасում է հաջորդ վիրահատությունը։ Այդ համավածը պիտի դնեն, իմա թե պլաստիկա կդնեն, թե տիտան կդնեն, թե արդեն ես չեմ կարող ասեմ։ Ձեզնից արավ իինչեւ ձեր գալու, զանգահարել են բանայրի իմանալու, ոչ իծ ասում լսում եմ ձեզ, բա երկու շաբաթյա օրը առավոտը ժամը 10-ին կը գակ հիվանդանոց, որ պարկեցնելու ենք այդ հետաժոտում ամենք ու 3-7 օրը ծերականի օպերացիա պիտի անեն։ Հավատալը չեմ հավատում, բայց միշտ որ չգնամ, չգիտեմ ինչ անեմ։ Չի հավատում, որ ի վերջո կվիրահատեն։ Շատ են ասել եկեք ու տարբեր պատճառներով վիրահադությունը հետաձգվել է։ Եվ առանց հատուկ հանձնաժողովի դրվել հաշմանդամության երրորդ կարգ։ Երեք Զանգելենաս մա դեարի որ Կարկոտ հաստատվելա, կարկոտ վերցնես։ Իմ համար դարավ, բան, այդ ана կնկալ էլի երրորդ կարկ։ Ոչ միտեղ չմտա, պիտի թազա կոմիսիա անցկացնեին։ Չեն անցկացրել ու զանգում են ասում են երրորդ կարկի հաշման դամես, արի որ թուղթդ վերցնես։ Վսյո։ Ոչ մի անգամ կոմիսիա չմտել, բայց յուր կարկի հաշման դամեմ։ Թե ինչի են վերցել ոս, յուր կարկի հաշման դամեմ։ Էդ էլ մեջ հիվանդանում չնա մեր չգիտեմ, ոász բանը հետ հարցերով իրանքին։ Հիմա ես բողոքելու եմ միջևերջ։ Հիմա գնալու եմ մարսպիտարան, առողջապահություն, չգիտեմ, սոցիալական ապահովքնա, ո՞ւ ուզում ալինի։ Եթե մարդկային լեզուն չեն հասկանում, ուրեմն պայքարելու եմ անմարդկային լեզվով։ Ու ոտանում եմ ինձ ասում են, եթե ես ոտանում եմ, ասում են, ասում են, ի՞նչ անեն, որ չոտամ, ասում են, գլխից հետա կախված, ես դից չի կախված։ Բայց ո՞վ գլխից հետա կախված, ինձ ո՞նց եք տալիս յուր կարգ կոմբինատու հանքում լիբոյ ինպես վիրավորված տղան թող գա նստի մեքենան մտնի մի հատ հանքը այդ քարերով այդ ամեն ինչով ու տնամ ովա գարանտիա տալիս որ այդ մարտը դեղից ողջ առողջ դուրս կգա ոնի համապատասխան երկորդ կարգիս թողտամ չեմ ասում ես հասկանալի է առաջի կար դալիս են որ վիճակները շատ վատա ի գլուխը կարողա գլխի հետ մարտ ու խաղումին Սուրեն ազարյան ու մայրարարության անտարբերության վրա ամսու 8-ին վերառվել եմ օկտեմբերի 8-ին։ Միջևառés օր մեր կառավարությունը ոչ մի բան չի անում։ Երևանից զանգում են, ասում են՝ «Արի Երևան ու պիտի կատե անեն գողը», բայց ոչ մեկին հետաքիչ է, այդ մարդը Կապանից, ո՞նց պիտի գնա հասնի Երևան, Երևանից ո՞նց պիտի հետ գահասնի Կապան։ 300.000-400.000 դրամ փող եմ ծախսել մենակ իմ գնալ գալու ճանապարհիս։ Ամեն մի հատ Երևան գնալ գալու 50.000 դրամ ամենակիչը։ Ոչ մի բան չեմ անում, ընդ ամենը տալիս եմ մեք 2-3 օր մնալուց ցտալ եմ այդ մարշուտիներին, մեկեր որ գնում եմ ամենաեժան, ասենք, իրաշկիներ մառնում, որ ոչ մնալ ու տեղ ունեմ ոչեր ուտելով անում եմ։ Երևան գնալու մարտը Կապանից ածնի Երևան բուժունների համար։ Ո՞նց կանի։ Ով ոչ տեղ ունի մնալու, ոչեր ոչ մի բան։ Ոչ մի այն օգնություն չկա դեռավելին։ Եղածին գումարվում է հոգեկան ու ֆիզիկական տարապանքը վան գոնումես առողջապահություն ասմա գնա սոցապնախարարություն գαλλիսեսով սոցապնախարարություն ասմա գնա մարզպետարան գαλλիսես մարզպետարան ասմա գնա առողջապահություն ու այս ձև մի հատ կտիկա ոբշի բոլոր կառավարությունը մի հատ փիս մարտիկի բոլորը չկա տենց մի հատ լավ մարտի չկա տենց մի լավ մարտ ու կարա կանգնի ասի մենք մտածում ենք ժողովրդի համար տենց բան գոյություն չունի Բոլորը բոլոր մեր կառավարությունը մտածում է մենակ իրանց author-ի համար, իրանց գումարի համար։ Ես էլ եմ եղել Նիկոլին պաշտպանող մարդ, երբ որ Նիկոլը ստեց վարչապետ։ Ես էլ եմ մի պայքարող մարդկանցից մեկը, որ ասում էի՝ լավ մարդ է։ Բայց ի՞նչ դուրս եկավ։ Ասում է միկոլը megaphone-ի։ Բա ո՞վ է megaphone-ը, լավ, Քոչան, ա megaphone։ Բա քի՞ միջի՞ մա քոչան ինչ եք բռնում։ Сами պատմություն էր թե ինչպես հայերենի համար մահվան դուրը մեկնած մարդը այդ նույն հայերենի պատասխանատուների անտարբերությամբ պատճառով հայտնվում է անասելի ցանը վիճակում։ Կարելի ասել միանգամայն կա անօգնական։ Ամենուր մեր քաղաքի մեջ նստած ենք մերն։ Ինչ ենք մերն։ Այսօր մեր մեշիլը զորո ենք առնում, ეგ ուчքի էլ չեն կարելու առնել։